Բարիք չունես ժլատությամբ դուրդ գոց է մնալու, մարդկանց պատվիր առատությամբ օրը կգա խնդալու, ժլատ ձեռքը միշտ դողում է, բարիք չկա ափի մեջ, հոգով է նա աղքատ մնում ու սոված է անընդ մեջ, ժլատ մարդու հացը մի կեր կոկորդիտ է կանգնելու, նրա աչքը հացի մեջ է սիրտն ուրախ չի լինելու, ժլատին մոտ ընկեր չկա, միշտ մենակ է մնալու, դիզած գանձը երկրում թողած դապ դադարկ է գնալու, երկրի վրա մարդկության մեջ հացով մարդն է գովելու, ժլատ մարդու գանձերը միշտ ուրիշին են մնալու. Amen.